Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանի արմավիրի մարտ կատարելիք այցի շրջանակում օգոստոսի 31-ին ժամը 13:00-ին մարտպետարանում կկազմակերպվի քաղաքացիների ընդունելություն։ Այն անձինք, ովքեր հարցեր, առաջարկներ, դիմումներ կամ բողոքներ ունեն կապված արդարադատության նախարարի իրավասությունների առնչվող ոլորտի հետ, նշված ժամին կարող են լինել մարտպետարանում նախարարի հետ հանդիպելու և խնդիրները ներկայացնելու նպատակով։ Ընդունելությանը մասնակցող քաղաքացիներին խնդրում ենք նախապես գրանցվել՝ զանգահարելով 0237 2 08 56 հեռախոսահամարով։